Անհնար է չզարմանալ Ալեն Միկլի անսպար երևակայության վրա։ Նրա ստեղծած ակնոցների յուրօրինակ նոր նմուշը դառնում է ոչ միայն գեղեցկության առարկա, այլև նոր լիցք է հաղորդում կյանքիդ մեջ։ Աշխարհի ճանաչողության մեջ մեծ նշանակություն ունեն աչքերը, և ես ուզեցի զարդարել դրանք։ Ակնոցը աչքերի հագուստն է։ Ես հագցնում եմ ձեր մերկ հայացքները այնպես, որ հաճելի լինի ոչ միայն ձեզ համար, երբ նայում եք, այլ հաճելի նաև նրանց, ովքեր ձեզ են նայում։ Ահա այն խոսքերը, որ սիրում է կրկնել մեր ժամանակների ամենահաջողակ ակնագործը, որ սկսած 1980 թվականից շարունակելով իր որոնումները օպտիկայի բնագավառում, առ այսօր հանդիսանում է աշխարհի առաջատար ակնագործը։ Être arménien, c'est de vivre secrètement et discrètement. Իմ հայ լինելը դեմքիս վրա է երևում։ Իսկ արմատներս իմ սրտում են, իմ հոգում, որոնց մասին չեմ պատմում և չեմ խոսում։ Ես բախտավոր եմ, որ ունեցել եմ հայ ծնողներ, իսկ հայ լինել նշանակում է ապրել համեստորեն։ Հայրը Վարդգես Միկլիթարյանը ծնվել էր Թուրքիայում և ստիպված է եղել ընտրություն կատարելու թուրքական կամ ֆրանսիական հպատակությունը ընտրելու մեջ, և բնականաբար նախընտրել է Ֆրանսիան։ Մայրական կողմը ևս գաղթել էր Թուրքիայից։ Ալեն Միկլին ծնվել է Փարիզում 1955 թվականին։ Մանկությունն անցել է Մոնպարնասում, արվեստագետների թաղամասում։ Ալենը ուսման հանդեպ առանձնահատուկ սեր չի տածել։ Մասնագիտությանս ընտրության հարցում պատահականությունը մեծ դեր խաղաց։ Ծնողներս ուզում էին, որ շարունակեմ ուսումս, բայց ես նրանց կամքին հակառակ ընդունվեցի ակնագործների դպրոցը։ Այդ գործը ֆինանսական առումով շատ ձեռնատու էր, և հետո ակնոցները մեղմացնում են տեսողությունը։ Ես հայ եմ, իմ ազգակիցները շատ դառնություններ են տեսել, և հավանաբար իմ մեջ կար այդ զգացողությունը հանգստացնել այն աչքերը, որ շարունակ լարված են եղել։ Ալենը 17 տարեկանում լրջորեն սկսում է ուսումնասիրել օպտիկան, զբաղվել ակնագործությամբ, և արդեն 23 տարեկանում հիմնում է Միկլի Դիվուզն Ֆրանս ընկերությունը։ Շատ շուտ դառնալով իր գործի մեծ վարպետ, օժտված լինելով նուրբ ճաշակով և միևնույն ժամանակ հմտորեն կազմակերպելով իր հիմնադրած ընկերության նպատակասլաց գործունեությունը, Ալեն Միկլին իր ակնոցներով գրավում է մեծ շուկաներ։ Հայ լինելը ինձ չի խանգարել, երբեք չեմ զգացել նրա ծանրությունը։ Աշխատանքային պրոցեսում շատ խիստ եմ և պահանջկոտ, կոշտ ու կոպիտ։ Այն, ինչ ինձ եմ պարտադրում, նույնը պահանջում եմ բոլորից։ Չնայած աշխատողներս իմ ձեռքը շատ են տանջվում, բայց նրանք գոհ են ինձանից, կես կատակ, կես լուրջ շարունակում են նա։ Ցելյուլոզային ացետատը աշխատանքային այն հիմնական նյութն է, որ նախընտրում է Միկլին։ Ինչպես ակնոցների շրջանակներ պատրաստելից, այնպես էլ գույրերի համար շոշափելի նկարներ հավաքելիս։ Ամենադժվարը ացետատի սալիկների հետ աշխատելն է, որը մշակվում է բարձր ջերմաստիճանի տակ։ Նյութը հարթեցվում է, ապա մասնատվում։ Միկլի ակնոցների պատրաստումը պահանջում է յուրահատուկ ձև, որը նման չէ ստանդարտ ակնոցների պատրաստմանը և չունի նրա հաստությունը։ Յուրաքանչյուր ակնոցի պատրաստման 60%-ը կատարվում է ձեռքով։ Մեկ-մեկ բոլոր անկյունները ուսումնասիրվում է, պարամետրերը ստուգվում։ Ակնոցների մասերի հավաքումը մի ամբողջ արվեստ է։ Դրանք ճշգրիտ տեխնիկայի, կատարողական բարձր վարպետության և ստեղծագործական մտքի անկրկնելի նմուշներ են։ Ավարտից հետո սկսվում է նրան ճամփորդությունը ամբողջ աշխարհում։ Ալեն Միկլի ակնոցը ակնոցների Rolls-Royce-ն է, ու զարմանալի չէ, որ այն, ինչ դուրս է գալի նրա ձեռքի տակից, դառնում է նորաձևություն։ Այդ ակնոցները հասուչ են բոլորին և թանկ հաճույք են։ Նա հպարտ է, որ ստեղծել է աշխարհի ամենաթանկարժեք ակնոցները։ 1983 թվականին Էլթոն Ջոնը իր բոլոր համերգներին բեմ էր ելնում Միկլի ակնոցներով։ Ինձ մեծ հաճույք է պատճառում այն, որ նշանավոր մարդիկ կրում են իմ ակնոցները,
դա հաղթանակ է։ Քանի որ ես հայ եմ, ներքին հաղթանակ է այն, որի մակնոսները կրում են նաև թուրքերը։ Դա կոգնի նրանց աշխարհը ճիշտ ճանաչել։ Դա գեղեցիկ հաղթանակ է, ասում է Միկլին։ Ալեն Միկլին տարեկան վաճառում է 500 000 ակնոց, ունի խանութների մեծ ցանց ողջ աշխարհում՝ Փարիզում, Նյու Յորքում, Տոկիոյում, Դուսելդորֆում։ Նրա հաջողությունը թվում է սահմաններ չունի։ Ասում են, եթե կրում ես Ալեն Միկլի ակնոցները, նշանակում է մեկ դար առաջ ես գնում։ Դա այդպես է, հարցնում եմ նրան։ Ես իմ նախնիներից եմ սովորել, որ ապրելու լավագույն ձևը Երևանն է։ Իմ աշխատանքը միշտ ուղված է եղել դեպի ապագան, ոչ թե անցյալը։ Ապագան նշանակում է, թե ինչպիսին կլինեն պահանջներն ու նախասիրությունները վաղը։ Յուրաքանչյուր մարդ, ով կրում է իր ակնոցները, նայում է դեպի ապագան։ Այն, ինչ ստեղծագործում եմ, դա իմ երևակայության և հնարամտության շնորհիվ է։ Դա փոխանցել հնարավոր չէ։ Ամեն մարդ պետք է կարողանա ձեռք բերել իր բնավորությանը համապատասխան ակնոցներ։ Ես տալիս եմ այդ հնարավորությունը։ Ինքը նույնպես ակնոց է կրում։ Առանց ակնոցի նա իրեն շատ թույլ և անօգնական է զգում, ասես մերկ լինի։ Ես ամաչկոտ մարդ եմ, ու ակնոցներով ինձ մի տեսակ ապահով եմ զգում։ Ի վերջո հաճելի է թաքնվել այնպես, որ դու չերևաս, ու միևնույն ժամանակ ամեն ինչ տեսնես, խոստովանում է Միկլին։ Կյանքում մարդ պետք է կարողանա բաժանել, տալ և վերցնել, այն ինչ գեղեցիկ է։ Իսկ այդ գեղեցիկը տեսնելու և վայելելու հնարավորությունից զուրկ են կույրերը, և ես ցանկացա վերադարձնել նրանց այդ վայելքը, պատմում է Ալենը։ Կույրերը կարողանում են կարդալ, որովհետև նրանց համար հատուկ գրքեր, հատուկ տպագրություններ է ստեղծված, ինչու նաև չկարողանան զգալ, պատկերացնել և վայելել իրենց շրջապատող աշխարը։ Յան Արտուս Բերտրանը ինձ օգնեց իրականացնելու իմ մտահղացումը։ Պատկերները ձևափոխվեցին այնպես, որ կույրերը կարողանան զգալ։ Դա նրանց տալիս է սոշափելիի զգացողությունը, որը հավասար է տեսնելու։ Մատի ծայրով շոշափելով մարդիկ ստանում են պատկերացումներ բնության ու շրջապատի մասին։ Երեք տարվա քրտնաջան աշխատանք պահանջվեց Ալենից, որպեսզի կույրերի և թույլ տեսողություն ունեցողների համար ընթերնելի նկարներ ստեղծի, որպեսզի պատկերների զգացողությունը փոխանցվի նրանց, որ նկարները տեսնեն նաև չտեսնողները։ 120 նկարների ցուցադրություն էր կազմակերպել Գայայում։ Յուրաքանչյուր նկարի կողքին դրված էր բնօրինակը։ Այս էքսպոզիցիաները կույրերի և նրանց ուղեկցողների համար էր։ Իսկ այս երգչախմբի բոլոր երգիչները կույր են։ Նրանց պետք է ցույց տալ մեր աշխարը, որը նրանք երբեք չեն տեսել։ Ակնոց կտնես և իրեն սիրտը գտեսնաս և գտեսնաս, որ շատ մենց բարեկամ մնե, որովհետև առանց խոսելու գիտես, որ բարեկամ մնե, շատ մենց ակնոց շնող է, քրեատոր գսենք ֆրանսան, քրեատոր, այսինքն յա դյու կամ քրեատոր, և ապրե յա լեզ օտր քրեատոր։ Mais Alain Miquely, c'est un grand créateur et c'est une grande personne. Եվ Հայաստանը շատ կսիր է, եվ գիտեմ մարդու մջսեր, բայց ես գիտեմ, որ շատ բաներ գնե Հայաստանի մեջ, ակնոց, կուդա, դուբլոցներու նամար, շատ բաներ գնե, բայց բնավ միասին չենք խոսել, բայց ես գիտեմ, որ շատ գնե։ Հայաստանում և Արցախում դժվար վիրահատությունները իրականացնելու համար նա հատուկ ակնոցներ էր պատրաստել։ 2005 թվականին Ալենը Հայաստանում կույրերի և թույլ տեսողությամբ մարդկանց համար կազմակերպել էր Բերտրանի լուսանկարների ցուցահանդեսը։ Իսկ Ֆրանսիայում Հայաստանի տարվա շրջանակներում մի ամբողջ տարի նա զբաղվեց բարեգործությամբ, Հայաստանի թույլ տեսողությամբ երեխաներին ապահովելով ակնոցներով։
Miklin համագործակցելով Փարիզում Պոմպիդուի կենտրոնի ղեկավարության հետ, Արշիլ Գորկու հիշատակին նվիրված ցուցահանդեսին ստեղծեց մի քանի կտավների շոշափելի տարբերակը, որպիսի քույրերը ևս կարողանան տեսնել մեր հայրենակցի ստեղծագործությունները։ Նա ստեղծել է նաև ակնոց տեսախցիկ Mikli Vision, որով կարելի է նկարահանել ֆիլմեր։ Այս ակնոցները շատ հարմար են տարբեր ռեպորտաժների, ուսումնական ծրագրերի, ինչպես նաև վիրաբուժության համար։ Նա ձգտում է կատարելության հասնել այն բնագավառում, որն իրեն հոգեհարազատ է։ Այս սկզբունքով էլ շուրջ 25 տարի Ալեն Միքլին շարունակում է իր հաղթարշավը ողջ աշխարհում։ Գրելով Ալեն Միքլիի ստեղծած անկրկնելի ակնոցները, ապահովված է մարդու դիրքը հասարակության մեջ։ Հանուն աշխատանքի զոհաբերեց իր անձնականը, որը նրա ամենացավոտ տեղն է։ Միքլին ազատատը ինչ մարդ է, սիրում է ճամփորդել, կարդալ, երաժշտություն լսել և ունի շուրջ 30 ավտոմեքենաների հավաքածու, որոնք շատ պարզունակ տեսք ունեն։ Նա չի սիրում լյուքս մեքենաներ, դա ամբարտավանություն է համարում։ Միքլին հանդես է գալիս անցյալի արժեքավորման դերում։ Երբ առաջին անգամ այցելել է Հայաստան, անակնկալի է եկել։ Ամենացնցողը նրա համար մեր սարերն էին։ «Ես սիրում եմ սարեր բարձրանալ», ասում է Միքլին, «բայց Հայաստանի սարերը առանձնահատուկ են, իսկ Արարատը խորհրդավոր է, գաղտնիք ունի, մի բան, որ ակնածանք է առաջացնում մարդու մեջ. Սա մի սար է, որի նմանը երբեք ոչ մի տեղ չեմ տեսել. Իսկ Հայաստանը գեղեցիկ երկիր է. Բոլորը պետք է տեսնեն, բոլորը պետք է ճանաչեն»։ Ինձ համար գերագույն հաճույք է հայ լինելը։ Այսպես է ամփոփում իր միտքը Ալեն Միքլին։